բազմաթիվ խնդիրները բացահայտում են, սկսածնից որ մի խոցում եթե նախատեսված է 8 վարչական հատեղ քննելու համար, քննում է 2 անգամ ավելի։ Ձեզ նման խնդիր հայտնի է, ու ինչպես դա լուծել, ու նաև դիտակին կին հանգամանք, որ արդարացյուն նախարիցում դրալություն ու պայնան նամբուրմը մեկ պրոբացյուն ծառայության նետերնում, երկրորդ նոր կալանավայրերի ստեղծում։ Տեսեք, Արմավիր քրեական հիմնարկը երբ բացվեց, հա, բոլորն ասում են, որ այլևս գերբնակեցման խնդիր չի լինելու։ Բայց մենք վերջերս էլ ենք արձանագրել, որ գերբնակեցումը ու Բաղաշեն քրեական հիմնարկում չի վերացրել։ Ինչպես 2015 թվականին, ինչպես այնպես էլ 2016 թվականին գերբնակեցման խնդիրը նույնպես չի վերացրել։ Ու Բաղաշեն քրեական հիմնարկի մասին է կոնկրետ խոսքը, եւ տարիներ շարունակել մեծ առումով, որպես այդպիսի խնդիր առաջացրել է Բաղաշեն քրեական հիմնարկը։ Դա մի քանի հանգամանքներով է պայմանավորված, հա, կարանք առաջինը կապենք նրանով, որ մեր դատարանները հիմնականում կալանք են տալիս, այլ ոչ թե ստորագրություն և քննիչները, հա, և դատարանները և քննիչները չեն ընտրում խափանման միջոց, որպես այդպիսին ստորագրությունը մեծ առումով կամ գրավը, հիմնականում ըստ վերջի իրադարձությունների հետ կապված բոլորիս էլ հայտնի է, որ առարկներում այնպիսի հանցակազմներ չկան, հա, Հուլիսյան դեպքերի վերաբերյալ, բայց բոլորի դեպքում կալանքը միանշանակ տրվում է։ Նույնիսկ այն դեպքում, երբ մեծ գումարի մասին է խոսքը, հա, գրավի նկատի ունեմ, մեծագույն խնդիրը երևի թե դա է։ Երկրորդ մեծագույն խնդիրը, որ առկա է քրեական հիմնարկում, դա պայմանական բաղաժանկետ ազատման խնդիրն է, որ տարիներ շարունակ մենք փաստաբանները, այլ հասարակական կազմակերպությունները, իրավապաշտպանները դրա մասին բարձրաձայնում են, դատապարտյալները, առկային շուրջ հոդվածների շրջանակ օրենքում նախատեսված է, որ այդ անձինք իրավունք ունեն պայմանական վաղաժամկետ ազատման, կոնկրետ այդ հոդվածներով որևիցե մեկը վերջի տարիներին չի ազատվել։ Հա, կարող է 1-2 դեպք, ինչ-որ, չգիտեմ, ում ինչ պաշտոնյայի, ինչ հովանավորչության շրջանակներում, բայց մեծ առումով տվյալ հոդվածները լինում են պայմանական վաղաժամկետի արգելքը, և գերբնակեցումը գալիս է դրանից, կարող է նաև պրոբացիայի հետ կապված, ուղղակի պրոբացիայի հետ կապված չեմ կարող ավելի մանրամասն տեղեկություններ հայտնել, հիմնականում դատարաններ, քննչական և պայմանական վաղաժամկետ։ Բայց պայմանները իրոք քրեական հիմնարկներն մասնապես նորաշխարհում պատեր, չէ՞։ Այո, ի՞նչ իրավիճակ։ Այո, պայմանները նույն Բաղաշեն քրեական հիմնարկում, բացի գերբնակեցումը, առաջի հարկը ինքը խոնավության այդ համապատասխան նորմերին չի համապատասխանում, և վերջի շրջանում մեզ դիմաց դատապարտյալների վերաբերյալ մենք դիմեցինք նախարարություն, կոնկրետ 2 խուց ևս փակվեց, և տվյալ դատապարտյալները տեղափոխվեցին 1 այլ խուց, ավելի բարձր հարկեր, հա, առաջի հարկ ինքը խոնավության մեջ ունի, Բաղաշեն քրեական հիմնարկը հիմնականում խնդիրներ է ունենում ջրահեռացման համակարգի պայթելու, չգիտեմ, փչանալու հետ, և այդ խոնավությունը ամբողջությամբ մնում է այդ շենքի մեջ, որ մտնում ես այդ շենք, ահավոր շատ տհաճոտ է գալիս, պատկերացրեք։ Երկրորդ, երրորդ հարկերը էլի որոշ չափով մարդկային, չեմ կարող ասեմ անմարդկային, բայց առաջի հարկի իրոք անմարդկային պայմաններն կոնկրետ են խցերը, որոնք որ փակվեցին փառկաստության։ Ինչ վերաբերվում է գերբնակեցման մեր կողմից արձանագրված այդ խնդիրներին, լինում են դեպքեր, որ նույն խցում, հա, գիտեք, օրենսդրությամբ նախատեսված է յուրաքանչյուր դատապարտյալի կամ կառավարված անձի համար համապատասխան տարածության ապահովումը խցում, հիմնականում խախտումը դա։ Վերջերս լուծման տարբերակներ արձանագրեցինք, որ մահճակալ են ավելացնում, բայց մահճակալը ավելացնում է, դա լուծման տարբերակ չի, դա անձի համապատասխան տարածքի կրճատումն է, այլ ոչ թե խնդրի լուծումն է, հա, ասենք ինքը հատակին չի քնի կամ հերթափոխով չեն քնի, բայց այդ խնդիրը չի լուծվում։